Դու իմ վերջինը, թյուրիմացաբար, և իմ միակը, ճակատագրով։ Սիրո բովանդակ կոչականները հանկական են միշտ։ Մինչդեռ ես արդեն ապրել եմ այնքան, որ իմ տարիքում դեղձին 10 անգամ մեռած կլիներ։ Իսկ ինչպես ես դու, չէ որ չեմ տեսել քեզ այնքան տարի, որքան տեսել եմ։ Եվ աչքերիս մեջ կա անլցելի մի դատարկություն, քանի որ չկաս, դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Իմ շուրթերից կախված է հիմա մի ամբողջ աշխարհ, մի գունդ ու կծիկ բառերի մի պարս, որ իր բզզոցով գլխապտույտ է հարուցում իմ մեջ։ Եթե երբևէ բառերն այդ պիտի իմ բերնից թռչեն, թող թռչեն սիրով, միայն սիրով և մի ճախրանքով աստվածաշնչյան, որի մեջ կա գոլ անապատային, ավազների սողք ու մտապատրանք։ Միթե քո հեռվից, քո անտառների խոնավ օդի մեջ անվերջ չես լսում խոսքերս չասված։ Իսկ եթե լսում ես խոսքերս չասված, չես զգում արդյոք մի գլխապտույտ, որ թվում է ինձ, պիտի որ զգան սրբորեն հղի դեռահաս կանայք, որոնցից մեկին, միայն մեկին կկարողանայի մտովին ասել. դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Քիչ ենք օգտվել մենք բարությունից, և դրանից չէ, որ հետզհետե բարի եմ դառնում, և այնքան բարի, որ խղճում եմ ես, մենակությունն էլ, նա էլ է տանջվելու հոգնել, մեղք է։ Եկ ամեն մեկս բացենք մեր փեղկը, թող նա դուրս թռչի իր փակ վանդակից և կամ հանդիպեն գետ այնտեղ, ուր հանդիպում են այգն ու գիշերը։ Իսկ հանդիպում են նրանք երբևէ։ Ես ինչ իմանամ։ Գուցե գիտես դու իմ վերջինը թյուրիմացաբար և իմ միակը ճակատագրով։ Ու ձյուն է գալիս, ինչ-որ ջերմ մի ձյուն, հյուսիսն է հղում հարավին ողջույն, և ձյան մեջ ինչ-որ բուրմունք կա գարնան, հեռավոր մի բան, մի հիշողություն, որի բարությամբ հոգեբուժական չեն մեռնում, ճիշտ է, բայց և չեն ապրում, ինչպես չի մեռնում, բայց և չի ապրում, սերս, վերջինս թյուրիմացաբար, բայց և միակս ճակատագրով։ Արի ինքներս մեզնից բարձրանանք, թույլ տանք արարքներ ինքնաժխտումի, փոխադարձաբար իրար նեղացնենք ու վիրավորենք փոխադարձաբար, որ կարոտն ինքը հաշտվի իր հետ, ու տառապանքն ինքն իրեն ների։ Ես էլ հավատամ, որ դու չես եղել, ոչ իմ վերջինը թյուրիմացաբար, ոչ իմ միակը ճակատագրով։